Արդեն 8-րդ օրն է Զվարթնոց օդանավակայանից թռիչքները իրականացվում են առանց Արցախից ուղևորների։ Ադրբեջանը շարունակում է փակ պահել Արցախը աշխարհին կապող միակ ավտոճանապարհը։ Բոլոր այն ուղևորները, որոնք նախապես տոմս էին գնել, թռիչքի վայր հասնելու հնարավորություն չունեն։ Շրջափակումից հետո ամեն օր աշխատանքի գալուց միշտ հարցնում են, ինչ ես գնում աշխատանքի այս օրերին, արդյոք կամ մարդով պատրաստ է տոմս գնելու։ Բայց այս մի շաբաթվա ընթացքում մեր աշխատանքը ավելի ծանրաբեռնված էր, քանի որ արդեն նախորոք գնաց տոմսերը պիտի ամեն կերպ փորձենք, որ չկորչեին, և հաճախորդներին պիտի ամեն կերպ օգնեինք ստեղծված իրավիճակում։ Դարվա այս սեզոնի շրջագայել ցանկացողների թիվը մեծ է։ Ամանորյա տոներով պայմանավորված Արցախ բարեկամներին տեսակցության եկած մարդկանց թիվը ևս։ Հետևաբար բոլոր այդ մարդկանց անհանգստությունները պետք է փառատվեն, իսկ հրատապարծերին պատասխանել է պետք։ Ունենք շատ ուղևորներ, ովքեր այս օրերին պիտի թրչեին, իհարկե շատերը դիմել են տոմսերը վերադարձնելու համար, կային մարդիկ, ովքեր չէին դիմել, բայց մենք հետևողական կերպով զանգեցինք և առաջարկեցինք մեր օգնությունը, ասելով, որ ամեն կերպ պատրաստ ենք աջակցելու, քանի որ շատերը մտածում էին, որ ստեղծված իրավիճակում ոչինչ անել երևի հնարավոր չէ։ Բայց ամեն դեպքում փորձեցինք լինել մեր հաճախորդների կողքին և անել հնարավորինս ամեն ինչ նրանց աջակցելու համար։ Առաջին հայացքից չես նկատի, որ Արցախում ավիատոմսերի վաճառքով զբաղվող ընկերություններում աշխատանքը եռում է։ Սրահի աթոռները ազատ են։ Փոխարենը հեռախոս ազանգերը չեն լռում։ Airlines բարև ձեզ։ Հա։ Հա, Սիչ։ Նիվարկյան։ Անունաս գանունա Սիչիկ։ Հա, վաղնա թրիչքը։ Երևան, Մոսկվա։ Հա, իհարկե, հիշեցիք մունքսոր ավիաընկերության նամակ ընկերելու ձեր հարցավ, ձեր տոմսերը, ձեր տղերը հանելու են, ու դուք ցանկացած ուրիշ վաղ կարի կգյակ տոմսի օրոնիկ, եթե ցանկություն անիք հետո կինելի, եթե չէ, կգիրինք վեր ձեր տոմսերը ամբողջությամբ վազրատանի, այսինքն ձեր ամբողջական գումարը վերադարձնի։ Հա, այժի մոտնա։ Հա, շատ լավ։ Չէ, ձեր ներկայությունը բարտադիր չի, ձեր տոմսերը մեր կողքին կա։ Կարինք մինչև սոր սպասինք, մինչև ժամը 6-7-ը, մոժետ ինչ-որ փոփոխություն միջանապարհն էին հետ կապված։ Հա, կարինք եք ձեր առավոտել անինք, մինա թրիչքը 18:40-ը, տակդա մինչև առավոտ կսպասինք անինք։ Հա, շատ լավ, հաջող ձեզ։ Աշխատում ենք շատ ավիաընկերությունների հետ և իհարկե դիմեցինք շատերին, բացատրեցինք ստեղծված իրավիճակը և փորձեցինք ամեն կերպ ստեղծված իրավիճակից դուրս գալ, բայց ամեն ինչ չէ, որ մեզանից է կախված, իրականում առավել մեծ դեր են խաղում հենց ավիաընկերությունները։ Առավել մեծ սպասումներ կային հատկապես հայկական ավիաընկերություններից, քանի որ նրանց համար ստեղծված իրավիճակն ավելի տեսանելի էր։ Սակայն ըմբռնումով մոտեցան նաև միջազգային ավիափոխադրողները։ Շատ ավիաընկերություններ, որոնք անգամ հայկական չէին, Azimut-ը, Red Wings-ը, Aeroflot-ը, ամեն դեպքում օգնեցին, աջակցեցին, սակայն նաև Flyar-ն է հայկական ավիաընկերությունը եղավ մեր կողքին։ Ցավոք, ոչ բոլոր ուղևորների բախտն է բերել։ Ստեղծված արտակարգ իրավիճակը որոշ ընկերություններ միանգամայն սովորական որակեցին։ Ունենք ուղևոր, ով գնել էր Toms FlyOne Armenia ավիաընկերությունից, թռիչք պիտի լիներ դեկտեմբերի 13-ին։ Շրջափակման հաջորդ օրը հենց։ Իհարկե դիմեցինք ընկերությանը, բազմաթիվ նամակներ ուղարկեցինք էլեկտրոնային փոստով, բայց արձագանք չկար։ Փորձեցին կապնվել, սկզբից պատասխանեցին, ասացին, որ հնարավոր չէ, հետո անգամ չէին պատասխանում։ Ամեն դեպքում ստեղծված իրավիճակում ոչ մի օգնություն չցուցաբերեցին։ Միակ տարբերակը մնում էր, որպեսզի տուգանքի դիմաց, 50 եվրո տուգանքի դիմաց, մոտ 25,000 հայկական դրամին համարժեք։ Մնում էր միայն այդ տարբերակը, որպեսզի օրը փոխեինք, այսինքն ուղևորը կարողանար թռչել մեկ այլ օր և տոմսը չկորչեր։ Տեղափոխեցինք դեկտեմբերի 22, բայց հարցը արդյոք կարողանա թռչի, թե չէ։ Ստեղծված իրավիճակում ոչ մի արտառոց բան չնկատող ավիաընկերության ուղևորի ճակատագիրը շարունակում է անհայտ մնալ։ Եթե ճանապարհը միջև նշված օրը չբացվի, և տոմսի համար վճարված գումարն է կորցնելու, և 50 եվրո վճարված տուգանքը։